Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հարցս Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանին է։ Մայիսի սկզբին տեղի ունեցավ Հայաստան-Եվրամիություն գագաթնաժողովը։ Ես կխնդրեմ նախ գնահատել, թե դա ինչ տվեց Հայաստանին, որքանով ընկալելի դարձան Հայաստանի մոտեցումները Եվրամիության միջազգային հանրության համար եւ ինչ ռիսկեր ավելի հստակ դարձրեց։ Նկատի ունեմ Ռուսաստանից հնչող հայտարարությունները գագաթնաժողովից հետո, մասնավորապես Պուտինի կողմից կողմնորոշվելու մասին հորդորը եւ անգամ քաղաքակիրթ ապահարզանի մասին այսպես հուշումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իմ հարցը Լիտվայի արտաքին գերատեսչության ղեկավարին։ Դուք ինչպես եք գնահատում Հայաստանի եվրաինտեգրման շանսերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Ես կարծում եմ, որ Հայաստան-Եվրոպական միություն գագաթնաժողովը, որը կրկին ուզում եմ ընդգծել, երբևէ տեղի ունեցած առաջին այս ձևաչափի հանդիպում էր, բավականին արդյունավետ էր, հանդիպման արդյունքներով բավականին ծավալուն, եթե հիշողությունս չի դավաճանում, 35 կետանոց համատեղ փաստաթուղթ է ընդունվել, որտեղ կարող եք պատկերացնել, տարբեր ոլորտներ են նշվում, որտեղ համագործակցությունը հաստատված է եւ կամ խորանալու մտադրություններ եւ կամ կոնկրետ ծրագրեր են կողմերը մատնանշում, որոնք պետք է համատեղ իրականացնեն։ Կարող եմ ասել, որ ինչպես նախկինում, այսօր եւս եւ հուսով եմ, վստահ եմ, վաղը եւս Եվրոպական միությունը շարունակելու է աջակցել Հայաստանի ժողովրդավարությանը եւ տարբեր ոլորտներում Եվրոպական միության հետ ուրեմն այդ ինտեգրացիայի գործընթացին։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե որքանով ավելի ընկալելի դարձան Հայաստանի մոտեցումները, պետք է ասեմ, որ նախկինում եւս Հայաստանի մոտեցումները մենք միշտ բավական դինամիկ կերպով ներկայացրել ենք, տարբեր հարցերում Հայաստանի մոտեցումները ներկայացրել ենք Եվրոպական միության մեր գործընկերներին, ինչպես Եվրոպական միության, այնպես էլ անդամ երկրների գործընկերներին, եւ այս գագաթնաժողովը եւս այս առումով որևէ բացառություն չէր։ Գաղտնիք չի, որ Հայաստանը եւ Եվրոպական միությունը օր-օրի ավելի եւ ավելի են մոտենում միմյանց, դրա համար կան բոլոր հնարավորությունները, դրա համար կան թիվ 1 նախադրյալը ըստ էության Հայաստանի ժողովրդի եվրոպական հավակնությունները, որոնք արտահայտվել են օրինակ անցած տարվա քաղաքացիական նախաձեռնությամբ, որը ի վերջո վերածվեց ազգային ժողովում ընդունված օրենքի։ Երբ հարցնում եք այլ գործընկերների, այդ թվում նաև Ռուսաստանի գործընկերների կողմից այդ առիթով եւ նմանատիպ առիթներով հնչող գնահատականներին, կարող եմ ասել, որ նշեցիք նաև քաղաքական ապահարզան, մենք չենք պատրաստվում ապահարզան տալ որևէ մեր գործընկերոջ կամ ապահարզան ունենալ որևէ գործընկերոջ հետ մեր հարաբերություններում, ընդհանրապես քաղաքականություն եւ դիվանագիտությունը այդպիսի ապահարզաններ կարծեմ թե այտենց առանձնապես չի ճանաչում պատմության ընթացքում։ Մենք նաև չենք պատրաստվում այսպես հակամարտ կամ երևի ավելի տեղին կլինի ասել լարվածություն մտցնել Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում։ Մենք գործընկերներ ենք, որոնք կապված են բազմաթիվ կապերով, եւ մենք տրամադրված ենք առողջ ուրեմն միջավայրում, առողջ քննարկման միջավայրում այդ հարաբերությունները, փոխշահավետ հարաբերությունները զարգացնելուն։ Խնդիրներ կան անշուշտ, նաև բայց կարծում եմ, որ խնդիրներ կան բոլոր հնարավոր հարաբերություններում աշխարհում եւ միշտ էլ այդպես է եղել։ Այդ խնդիրներին ուղղակի պետք է կոնստրուկտիվ քննարկմամբ լուծումներ գտնել եւ ի վերջո բոլոր կողմերը, ես սա նաև տեսական ասում եմ էլի բոլոր տեսակի հարաբերությունների համար, պետք է մեծ հարգանքով վերաբերվեն մյուս կողմի այս կամ այն հարցում ինքնուրույն որոշում կայացնելու ուրեմն իրավունքին։ Մենք շատ լավ հասկանում ենք եւ Ռուսաստանից չէ որ մեզ պետք է ասեն, որ Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը եւ Եվրոպական միության անդամակցությունը անհամատեղելի են։ Հնարավոր չի մենք մնանք Եվրասիական տնտեսական միության մեջ եւ դառնանք Եվրոպական միության անդամ։ Եվ ահա մեր մոտարկումը Եվրոպական միության հետ մենք շարունակելու ենք, եւ երբ որ կլինի, կհասունանա, կգա այն պահը, որ մենք պետք է հենց այդ պահին որոշում կայացնենք լինել այս խմբի, թե այս խմբի, ուրեմն երկրների ընտանիքների անդամ, մենք այդ որոշումը կկայացնենք, այստեղ որևէ նորություն չկա եւ կրկին մեզ դրսից չի, որ պետք է այս մասին ասեն։ Մնացածը մենք բոլոր ուղղություններով հակված ենք դրական, առողջ, փոխադարձ հարգանքի եւ փոխադարձ շահերի վրա հիմնված համագործակցության շարունակմանը։